Բարի երեկո, սիրելի բազեականներ։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի բազե համահայկական հավաքը երիտասարդների կողմից ամենասպասված ծրագրերից է։ Բազեյում թեժ ու մրցակցային մթնոլորտ է։ Հայաստանից, Արցախից, Ջավախքից ու Սփյուռքից հայրենիք ժամանած երիտասարդները մրցում են ինտելեկտուալ, մշակութային եւ սպորտային մրցույթներում։ 13 տարիների ընթացքում բազե հավաքին մասնակցել է շուրջ 9000 երիտասարդ։ Քիչ ծրագրեր են, որ տարիների պատմություն ունենալով չեն կորցնում իրենց արդիականությունը։ Բազեն հենց այդպիսին է։ Բազեն, բացի մրցակցությունից, 7 օրերի ընթացքում սովորեցնում է լինել նաև ակտիվ քաղաքացի։ Փոխօգնության մթնոլորտը դժվարությունները թիմով հաղթահարելու ավանդույթն օգնում են երիտասարդներին չլինել անտարբեր, միշտ ձեռք մեկնել դիմացին։ Նոր ծանոթություններ, նպատակասլացություն, միշտ առաջ գնալու ձգտում։ Ահա այսպես է Բազեն կոփում երիտասարդներին, միաժամանակ համախմբելով նրանց պետական խորհրդանշանների ներքո։ Համախմբումը հզոր ուժ է, ուժեղանալով երիտասարդներն ամրացնում են մեր երկիրն ու հասարակությունը։